Սպարողի իրավունքն է եթերում բարև ձեզ, տոնը շնորհավոր հայ մարդ, մեր անկախ հանրապետությունը 29 տարեկան է, անկախության համար թանկ գին վճարեցինք, մեր հայորդիների այրյամբ, ովքեր անձնուրաց կռվեցին և իրենց կյանքը զոհաբերեցին հանուն ազատ անկախ Հայաստանի Հանրապետության, և այսօրը կյանքը վերաիմաստավորելու խորհուրդն ունի։ Ապրած տարիների անկախության խորհրդի ու ապրվելիքի մասին այսօր կզրուցենք Կարին ավանդական երգիպարի անսամբլի գեղարվեստական ղեկավար Գագիկ Գինոսյանի հետ, բարև ձեզ։ Շնորհավորում եմ, պարոն Գինոսյան։ Եվ նաև շնորհակալություն հայտնում ձեզ անկախության համար։ Անկախության համար կռիվ տվողներից մեկն էլ դուք եք, որ մահ իմացյալով միացավ արծիվ մահապարտների ջոկատին եւ այսօրվա մեջ զգացողությունները ինչպիսին են։ Իհարկե երկակի են զգացողությունները, որտեվ դեռ անկախությունից առաջ հնչած Մովսես Գորգիսյանի անկախության դրոշակակրի խոսքերը, կեցային Հայաստանը, որ վաղն է գալու, կարծում եմ այսօր դեռ մնում է օրակարգային, բայց իհարկե պետք է ամրագրենք նաև հաջողությունները և անելիքների մասին շատ լուրջ խորհենք։ Կարծում եմ, տոնը մեծագույն տոն է, բայց այնպես անելիքների մասին մոռանալ չի կարելի։ Սպարողներն ունեն հիմնարար պահանջմունքների բավարարման իրավունք։ Նյութականից զատ ենթադրվում է հոգևոր արժեքների բավարարում, և հենց դրանով ենք մենք ասուն արարածներս տարբերվում։ Պարոն Գինոսյան, այսօր խոսելու ենք հենց հոգևորի մասին։ Եթե անկախության խորհրդին անդրադառնանք, ինչու է կարևոր անկախությունը ժողովրդի կյանքում եւ ընկալումը այսօրվա մեջ ինչպիսին է։ Չգիտեմ, ժողովուրդը բազմաշերտ է եւ ընկալումն էլ շատ տարբեր է։ Մեկը կարծում է, որ ասենք հենց մի սխալ բան է լինում, ասում է, բայց ինչի անկախացանք։ Անկախացանք արժանապատիվ ապրելու համար, անկախացանք, որտեւ յուրաքանչյուր ազգի համար գերագույն արժեք է։ Բացարձակ արժեք է անկախությունը, բայց երբեմն նաև իշխանությունները շփոթում են եւ մտածում են, որ դա է բացարձակ արժեքը, որ մենք արդեն ունենք։ Իհարկե անկախությունը բացարձակ արժեք է, բայց դա վերջնակետը չէ, վերջնանպատակը չէ։ Անկախությունը բացարձակ արժեք է, բայց ընդամենը միջոց ազգի բնականոն զարգացման եւ ազգի անվտանգ կենսագործունեության համար։ Եթե այլ կերպ մենք նրան նայում, ինքը դադարում է ազգի անկախություն լինել եւ միգուցե տվյալ հանրապետության անկախությունը ապահովի, բայց դա չի նպաստում ազգի բնականոն զարգացմանը եւ շատ դեպքերում մենք գիտենք պետություններ, որտեղ ազգերին ուղղակի խժռել է։ Եթե դուք գնաք հիմա, ասենք Ռուսաստան եւ փորձեք գտնել այն զտարյուն ռուսին, որը որ ոչ թե որ ինքը ասում է, որ ռուսալ կրում է ռուս ազգի հոգևոր արժեհամակարգ։ Դժվար թե գտնեք շատ մարդու։ Նույնը ասենք շատ երկրներ կան այդպիսին եւ որտեղ կործանվում է նաեւ ազգային ինքնության հասկացողությունը։ Դե պիտի ասել, որ գերտերությունները, իմպերիաները ստեղծվում են իսկ զբաներ ստեղծելուց արդեն դատապարտված են լուզման եւ հաճախ իրենց փլատակների տակ ոչնչացնում են իրենից ստեղծող պետությանը։ Եվ այս տեսանկյունից երևի թե հզոր է Հայաստանը նաեւ նրանով, որ երբեք չի ոտնձգություն կատարում ուրիշինը խլելու, ուրիշինը բռնազավթելու, ուրիշին պարտադրորեն բռնակցելու իրեն եւ ազգային եւ տարածքային առումով։ Այս տեսանկյունից կարծում եմ, որ մենք շատ խորքային դիտարկելու կարիք ունենք անկախության, ինչը որ կարծում եմ չի արվել եւ չի էլ արվում եւ պետք է հասկանալ դեպի ուր են գնում, ինչ մարտահրավերներ են մեր առջեւ կանելու, որտեղ աշխարհն իր պահանջներն ունի, որին երբեմն համահունչ քայլել է պետք, ներդաշնակ քայլել է պետք եւ ոչ ենթարկվել, որտեղ ցանկացած տեսակի ենթարկվություն իր մեջ նաև ոչնչացում է ակնկալում։ Իսկ երբեմն ինչ-որ ընթացք կա համաշխարհային հանրության, որը նույնիսկ կարող է կործանարար է քեզ համար, եւ դրանց ոչ միայն ներդաշնակ քայլել պետք չէ, այլ դիմակայել է պետք։ ai ինչպիսին պիտի լինի հայոց անկախությունը, որ պատրաստ լինի այդ դիմակայումներին եւ համընթաց քայլելու, ետ չմնալու, համընթաց քայլելու անհրաժեշտության դեպքում եւ կարողանալու դիմակայել եւ ոչ թե այդ մեքենայի մանևների տակ չխրվել։ Դրա համար միգուցե պետք է հետադարձ հայացք գցել մեր անցած ճանապարհին։ Ինչը մեզ օգնեց հաղթել պատերազմում։ Օգնեց հաղթել ազգային նվիրումը եւ ազգային ինքնագիտակցությունը, եւ դա նվիրյալների շնորհն էր, եւ դա մեկ հոգու շնորհ չէր, եւ դա խորհրդային բռնատիրական հասարակարգի մեջ անկախության մտածելակերպ ունեցող քաղբանտարկյալների մի կողմից, մյուս կողմից ազգային մտավորականության, որոնք շատ լուրջ առաքելություն էին անում տողատակում անկախությունը հռչակելով արդեն իսկ իմ ուսուցիչ Հայրիկ Մուրադյանի նման, որը երկրից բերած երկերի երգում էր, ուտակից տողատակում կարևորում եւ շատ մտավորականներ կային, որոնք բանավոր խոսք էին ասում կամ գրավոր ինչ որ միտք էին գրում, որտեղ տողատակում անկախությունը ակնարկվում էր։ Դա նաեւ ասալայի տղեկի վաստակներ, որոնք Արթուն էին պահում հայ դատի զգացողությունը ամբողջ Սփյուռքում եւ մեզ էլ հպարտություն առաջացնում եւ մեր մեջ ներդնում այն համոզմունքը, որ անկախությունը իրատեսական է եւ ոչ թե ինչ որ անիրատեսական միֆ։ Այսինքն սա վաստակվեց մի քանի տարբեր շերտերի, մի քանի տարբեր սերունդների, նրանք որ 65 թվականին ընդվզեցին եւ պահանջեցին ցեղասպանության 50-ամյակը նշել, այն հասարակության, որը պարտադրեց խորհրդային միությանը, որը հերքում էր եւ փորձում էր կոչել, բայց ծիծեռնակաբերտ ունենալ այստեղ, այն հասարակության, որը ստիպեց Սարդարապատի հուշահամալիր կերտել եւ Թուրքի սահմանի առջեւ դնել են հաղթական կոթողը, այն ժամանակ անլսելի բան է, այո, այն կոթողը, որը ցույց էր տալիս, որ դուք ձեր գործունեության մեջ չհաջողեցիք եւ մենք 15 թվականի ցեղասպանությանը 3 տարի անց պատասխանեցինք մեր հաղթանակով եւ մեր անկախ լինելու կամքով։ Այսինքն այս բոլորը կամաց-կամաց եռացրեցին, հասունացրեցին եւ իհարկե այդ ամենը ավարտին հասցրեցին Ցավոք սրտի ոչ այնքան քաղաքական գործիչները, ինչքան ազատամարտիկները, պայքարի ելած տղաները։ Եվ շատ հաճախ այդ ամենը վերագրվում է ավելի քաղաքական էլիտային, որը ավելի քան վախկոտ դրսևորում ուներ, եւ ավելի քան կապկող եւ շատ հաճախ սանձող տղերքին, իսկ տղերքը իրականում հրեղեն տղերք էին եւ ոչինչ չխանգարեց։ Երբ արյունդ եռ է տալիս, խանգարեց, որտեվ անկախ Հայաստանը այլ պիտի լիներ եւ Արցախը վաղուց եւ դե յուրե եւ դե ֆակտո վերամիավորված պիտի լիներ եւ հայոց սահմաններն էլ այն չպիտի լինեին, ինչ այսօր էին եւ այսօր էլ վախեցած պետք է չխոսեինք Նախիջևանի տարածքում թուրքական զինա, չգիտեմ, վարժությունների, վաղուց Նախիջևանը պիտի հայկական լիներ եւ ով նայում է ինձ եւ որոշում էր կայացնում Նախիջևան չմտնել, իմանա, որ իրեն դատելու են դեռ դավաճանության համար։ Այսօր ունենք այդ միասնականությունը, պարոն Գինոսյան, համախմբումը, ձեռք-ձեռքի ուսուսի գաղափարակցումը։ Կարծում եմ ազգային ուժերը, ովքեր ազգային նկարագիր ունեն եւ ոչ թե պետական, ցավալին ամենացավալին այն է մեր պետության մեջ, որ երկու զատված մտածելակերպ կա, պետականամետ եւ ազգային։ Կարծում եմ կործանարար է սա, որովհետեւ ազգային մտածելակերպով մարդիկ պիտի պետականաշեն լինեն, իսկ պետական մտածելակերպով մարդիկ, պետություն կառավարելու մարդիկ ազգային մտածելակերպով կոնոժտված լինեն։ Սա երկթև մի երևույթ է եւ եթե դրանք զատվում են, դրանք հաճախ սկսում են պայքարել իրար դեմ։ Եվ պարակտումը ինչ է բերում։ Եվ պարակտումը բերում է երերուն պետականություն ունենալուն եւ պիտի ասեմ, որ միանշանակ անկախությունը բացարձակ արժեք է, պետականությունը բացարձակ արժեք է, բայց շատ ավելի գերակա է ազգի ինքնությունը, ինքնաճանաչումը, դա շատ ավելի գերակա արժեք է։ Մենք խոսում ենք այդ 6 տարի խավարի վրա հառնող պետության մասին, բայց ուր է պետ ազգը։ Կար, չէ, այսինքն անկախության բացակայության դեպքում էլ ազգը կար, որովհետև իր հոգևոր արժեհամակարգը չկորցրեց, որովհետև կային մտավորականներ, կային զինվորներ, ազատամարտիկներ, չունենք պետականություն, բայց ունենք Դավիտ Բեկ, ունենք Մխիտար Սպարապետ, ունենք Մկրտիչ եւ Սարգիս Խնապետյաններ, ունենք ֆիդայական շարժում, ունենք Հովսեփ Էմին, որը կամ Շմավոնյաններ, որոնք անկախության ինչ որ բաներ էին, ծիլեր էին սաղմնավորում, չէ՞, այսինքն ամենակարևորը ազգային ինքնության կորուստի չբերելն է։ Եվ եթե պետությունը նպաստում է դրան, դա արդեն վայ պետություն է, պետք է պայքարել միգուցե այդ պետության դեմ։ Եվ սա ազգային ողբերգություն է դառնում, երբ ազգային մտածելակերպով մարդիկ փորձում են իրենց պետականության հազարամյակ երազված պետականության դեմ պայքարել, որպեսզի կամ նա դառնա ազգային, կամ իսկ աշխարհին պետք չի, քո ազգային պետությունը եւ աշխարհն է պայքարում դրա դեմ։ Այսօր վտանգներ տեսնում եք։ Վտանգները կարծում եմ միշտ լինելու են։ Դրան նպաստում է ինքնության։ Վտանգներ միշտ լինելու են, միշտ, որտեվ որևէ մեկին Հայաստանը գտնվում է տարբեր խաչմերուկներում, եւ աշխարհագրական, Եվրոպայի, Ասիայի, եւ քաղաքակրթական, արևելյան, արևմտյան, եւ կրոնական, քրիստոնեական, բանի եւ մուսուլմանության։ Այսինքն ինքը մի քանի խաչմերուկներում գտնվելով հանդերձ, ինքը բոլորի համար այն համեղ պատառն է, որ օր առաջ, եթե ոչ խժռած պիտի լինի, այլ գոնե կառավարելի իրենց կողմից։ Եվ ցանկացած մեկը ուզում է 10 տարի հետո, 100 տարի հետո ցանկացած մեկը փորձելու է դիրանալ Հայաստանին կամ կառավարելի գոնե դարձնել։ Էնպես որ այդ վտանգները միշտ են լինելու եւ ով մտածում է եկա 5 տարի այսպես չարչարվեցի ու վերջ ինչ կուզեմ կանեմ, այդպես չի լինելու։ Ամեն օր չարչարանք է դա, ամենօրյա նվիրում, անձնազոհություն եւ գաղափարական իմաստություն եւ չգիտեմ ամեն օր աճող ինքնակատարելության ձգտող, նույնիսկ ասում եմ անվերջ եւ անդադրում վերանորոգչական աշխատանք է կյանքը։ Այդ պետականությունն էլ անվերջ եւ անդադրում վերանորոգչություն է եւ ոչ թե այսօր եկանք, դա արեցինք, այս էր պետք, արեցինք, կարող ենք անվերջ անդադրում։ Նժդեհն ասում են նաեւ ուզում է զգուշակել ժողովրդի ապագան նա իր երիտասարդությանը։ Ինչ երիտասարդներ ունենք, հուսադրող է։ Բնականաբար շատ ավելին քան թե մենք էինք, որտեվ մեր մեջ շատ ավելի սովետական կապկված հայի, կապանքված հայի տեսլականը կար եւ շատ դեպքերում, որ մենք սկզբում ազատության հրապարակում, հետո նաեւ Արցախում պատերազմի ելած սկզբում այստեղ պայքարի, շատերը ասում են ինչ եք ուզում, ոնց կարաք դու ամբողջ խորհրդային միության դեմ, դե այդ ինչ ապուշ բաներով եք զբաղված։ Սրանք վախեցած վայ մտավորականի, որտեվ ես չէի կոչի որևէ մեկի մտավորական, որը թեկուզ շատ հանճարեղ միտք ունի, բայց վախկոտ հոգի ունի, որտեվ մտավորականի առաջին հենքը դա ազատ հոգին է, ազատ մտածելակերպն է, եւ ով վախկոտ է եւ այս իշխանությանն է կապվում, այն իշխանությանը, համաշխարհային իշխանությանը, սովետ միությանը, չգիտեմ, ում ուզում եք, եթե դուք եւ այդպիսի խոսքեր կա, չէ, որ իշխող գերտերությունը ընտրում է տվյալ ազգի մեջ դավաճան մտավորականությունը, որոնցով կառավարում է ազգին։ Այդ մտավորականությունը նշտեղ ասում է ստա մտավորականություն։ Իրական մտավորականը ազատատենչ եւ ոգեղեն եւ ինքնաճանաչ ազգի կողմնակիցն է եւ դրա ճատագովը դրա ազատամարտի։ Շնորհակալ եմ պարոն Գինոսյան, ձեր արթուն տեսակի համար եւ անընդհատ աշխատող, հոգնածներին արթնացնող տեսակի համար, շնորհակալություն եւ խոնարհում ձեզ արած գործի համար։ Հետո չասեք Դավիթ Գողգող եկավ, Գողգող գնաց։ Շնորհակալ եմ։ Մենք քնածների դեմ չենք կռվում եւ ով ուղղակի այսօրով ասենք, միգուցե հոգնած են արթնացնում ենք։ Ով Նժդեհի մասին ֆիլմ էր նկարում, որ գնում էր թուրքերի վրաններում քնածների մորթում էր, դուք կարող եք նման կերպ վարվել, Նժդեհը միայն հավասարին էր զարկում եւ ասում էր, որ եթե տկարին ես զարկում, եթե քեզ պաշտպանվելու անունակ մարդուն ես զարկում, դու սովորական մարդասպան ես եւ ոչ զինվոր։ Եվ այդպես խոսեք այն ռուս մարդկանց հետ, ովքեր Նժդեհին ֆաշիստ են կոչում եւ ֆաշիստը դուք եք նման ֆիլմեր նկարելու։ Շնորհակալություն պարոն Գինոսյան։ Ձեր շնորհակալություն։ Իմ 5-ամյա դուստրը երեկ ինձ ասում է՝ «Մայրիկ, գիտես, գլոբուսի վրա Հայաստանը շատ փոքր է։ haziv մատիտից ծայրը դնում եմ, փակվում է, չի երևում, բայց գիտես մամ, Հայաստանը շատ մեծ է, այստեղ իմ ներսում, հայրենիքը պահողները նրանք են, շնորհավոր տոնդ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, շնորհակալ եմ։